Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ Armenian King-ն է եւ մենք խաղում ենք Rome 2 Total War։ Բավականին լավ գնալով հետաքրքրանում է, բավականին լավն է դառնում մեր կամպանիան։ Մի պահ ոնց որ դնրվել ենք նույն բանը ենք անդադանում, բայց սա Անտիոքիա գրավոլից հետո ամեն ինչ կփոխվի երևի։ Կարող ենք հիմա Tarsus-ը գրավել, ուղարկենք Tarsus-ը, տենանք զորք չունեն սրանք ստեղ, եթե չունեն, օրս նավ ունենք։ Ինչ անենք, շրջապատենք Սալամիսը։ Կարող ենք Սալամիսը հանգիստ գրավել այս մեր զորքով, բայց որ տա Անտիոքի զորքը հանենք, տանենք այդտեղ, լավ չի լինի, բաց կմնա զորք, զորք, զորքը մեզ պետք ստեղ է, սա զորքը, զորքը բերում ենք ու այս հատրան գրավում ենք, մանավանդ մեր դաշնակիցները կօգնեն մեր, պետքա որ օգնեն, հա։ Այ քուչը ձգեց, ափսոս։ Մյուս շրջանում կփորձենք։ Հատրայում լավ վիճակ չի իրանց համար, ինչ որ բունտոտ վիճակա, բայց այս բաները մեզից առաջ կարող են գնալ ու դա վատ կլինի։ Ուրեմն ինչ ենք անում։ Ստեղ մեր նավերը վերականգնեցինք, ահա նոր նավեր ունենք, եկեք այս տարածքը մտցնենք, որ սկսեն վերականգնվել, չեն վերականգնվում։ Այս զորքը վերցնենք ու գնանք իրենց քաղաքը գravelու, հա։ Ինչ կա, ինչ ասացիք։ Եկեք մի քիչ զորք ավելացնենք։ Այս սպանը գվանագորյան, որ գravel է, մե գիտեք ինչ եմ անելու ես սրանց։ Ահա լավ, երկու տենք սրանցից ավելցնում։ Հետո այս սրանք դժվար մեր վրա հարցակվեն, հուսով եմ, որ չեն հարցակվի։ Ստեղի ստորերին, այս սրանց, սրանց պետք է միտք չհարթենք։ Չէլի են հարցակվելու, այս անգամ չենք բրծնի իրանցից։ Դրա համար մեզ զորքա պետք։ Այս մյուս շրջանին կփորձենք հարցակվել իրանց վրա, չհարցակվենք լավ չի լինի։ Ու երևի ավարտենք, այո, ավարտենք շրջանը։ Վարձուց ինչ-որ չունենք, չէ՞, ոչ միտեղ չէ։ Սպասենք թող վերականգնեն ուժերը ու Սելևկենին գնանք։ Մյուսը Տարսուսը կգրավենք, այսի Սալամիսը շրջապատենք, ասես թողենք, օքե։ Ահա նավեր ունեն սրանք լավ, բայց ես իզուր եի, հա, ոնց որ տենց արխային, հա, Սելևկենը նավ ուղարկում, պրոֆեսիոնալ նավեր են։ Այս նավը կջարդենք, այս էլ իսկական զորք է, հա։ Շե նավեր են, նավեր են, նավեր են, trade ship-եր չեն, մարտական նավեր են։ Ահա հատրան չգրավեցին մեր դաշնակիցները, չնայած չի արջվում իրենց քայլը, հուսով եմ չեն գրավի, որ մենք գրավենք ու տեսնենք դուրը մեջա, այ այս հարցակվեցին, չէ, չենք խառնվում։ Ատենցա, տենցա, լավ է, զորքս կուղարկեմ ենքով։ Ահա ես էս էի ուզում իրականում։ Ինչ անենք, զորավարին ռիսկի տակ դնենք։ Չէ, չէ, չարժի։ Վարձուց ինվորներ կվերցնենք ու հարցակվում են նորից սրանք։ Նորից պիտի պաշտպանենք, այս անգամ ավելի հեշտ կպաշտպանենք, գնացինք։ Նորից էս անցել սերիան օր նայել եք, իմանա ինչ հեշտ հաղթեցինք, նորից նույն ձևի դիրքավորվում ենք այստեղ։ Որ կոմից են իրենք հարցակել, այս կոմից, լավ, պարզա, իրենց բանը բուրդա, ուրեմն այստեղ ենք շարվում, շարում ենք այս արջևում մեր նիզակներին, ահա, այս ենց, սրանց տեղ, հետևից դնում ենք հոբլիտներին, անջատում ենք շարքը, սրանց դնում ենք ստեղ, սրանց ստեղ ենք դնում, միավորում ենք ուժեղներին, միավորում ենք լեռնացներին, միավորում ենք նիզակներին եւ միավորում ենք նետաձիգներին։ Հիմա սրանց երեք անեցենք, հետո այն մյուս զորավարը, որ զորք չուներ, մենակ զորավարի թիկնա զորներ, այ դրանով կհարցակվենք մնացորդներին, կսպանենք։ Ահա, պաուզոտա մինչեւ մոտենան։ Ահա, եկա մոտեցան, հեսա մի քիչ էլ մոտենան, մեր նետաձիգները կսկսեն արդեն նետը հարել իրանց։ Եկեք այս այստեղ դնենք նետաձիգներին։ Ու մաղոցին գնաց։ Այս ձիերն են,
Ձիերին ընդհանրապես ձիերի վրա չէ, այլ զորավարի վրա արժի։ Զորավարի վրա արժի նետեր ծախսել։ Այս զորավարը ինքն իրեն գալով փորը գնալա, հեսա։ Մերա զորավարը կահելի ասել, եկա մտավ նիզակներից մեջ։ Անիմաստ լրիվ։ Ու մենք սպանում, եկեք չէ նետաձիկներին փորձենք սպանել։ Նետաձիկները հեռվեն, ուղղակի չենք ձգի։ Եկեք այսպես շարվենք ու կողքից փորձենք սպանել իրենց հետևակին։ Անջատում ենք ավտոմատ փախչելը։ Ահա։ Այստեղ ենք դնում։ Առաջ ենք տալիս։ Չէ, այստեղ իհարկե։ Զորավարին վերացնենք թե սրանց։ Արագ-արագ սպանենք գնան սրանք, հավես չկա ասենց երկր կրվելու, ասենց առաջ տված էլ։ Ահա։ Մենք բացի դրանից դիրքի առավելություն էլ ունենք, եկեք սրանց բերենք ստեղ նետաձիգների մեջքից կրակենք։ Դիրքի առավելություն ունենք, ավելի բարձր ենք կանգնած։ Ահա, տեսեք, մաղում ենք մեջքներից։ Ճիշտ դիրք ընտրեցինք։ Եվ հաղթեցինք, լավ, ավարտենք։ Իրելի իհարկե մինչև վերջ չսպանեցին, ձեզ մեր զորավարը կգա կանցնի իրենց վրա։ Ուրա։ Անտիոք, վերև ենք ելնում, ուրեմն եթե անտիոքներ, այ։ Այ, այստեղ էր, ուր արես, կորցրեցինք մեզ, ես կյանքում գաբալա։ Սուսա։ Միրոպ եղբեր։ Այստեղ էր։ Ալա, հեսա։ Թեքվել է քարտեզը, դրա համար չէի կողմնորոշվում։ Ժողովում ենք մնացորդներին, ապստամների։ Պետի կրվենք։ Աստեղ շոր Արա, եսի լավ չէր։ Ես ֆորտը լավ պահ չի։ Որտև մինչև մտնում ես բաշտիաները ինձ լավ կմաշացնեն։ Այ որ նկատի որ ֆորտը չի հարցակվի։ Այստեղ ձիերով ֆորտի մեջ լավ բաներ չեն սպասվում։ Նետաձիգներ, կորուսներ դեռ չունենք, քանի որ բարձր է HP-ն։ Մտանք ներս, մտանք ներս։ Արագ, տղեր։ Որ մտնենք մեջը, ազատ տարածություն ունենանք, կհաղթենք դրա շնորհիվ։ Ահա, ձիերը ուր են սրանց, ես են։ Արա, արես բոլոր կողմերից։ Ահա, լա, սրանց էլ սպանեցինք, բայց բաշտիաները հելը կրակում են։ Ահա, մնաց իրենց զորավարին սպանենք։ Ահա, բաս տարածություն ենք ելնում, որ հանգիս չարջանենք իրեն զորավարին։ Հեսա զորավարը գնաց։ Գնաց, ժարդը մեջքից էլ հարվածում ենք։ Դեցակ դաժը ֆորտի մեջ լխկեցինք։ Ուղղակի ինչ ստացել եմ, իր զորավարին կորցնենք էս կերակոցների պատճառով կողքի։ Օրը լուն խփեցինք, բայց իրեն զորավարին պետի որ ժարդը խուրդը լինի։ 52-44 Second wind գտանք, թարման է սա զինամիավորումը, մեր հելը թարմա։ Գնացինք հետևներից։ Փախան ստորերը։ Հրստե բաշտիաների տակով վասցնում ամեզ։ Վերջ, լավ, հաղթեցինք։ Yeah!
Էլի միջև վերջը սպանեցինք էս համբալներին։ Այ հիմա ավտոմատով միջև վերջ սպանենք, թող գնան։ Վերջ։ Հիմա կարող ենք այս մի զորավարին, բայց այստեղ պահենք աչքիս, որտեղ այս Վրաստանի մասերը հանգիստ է, Վրաստան Ադրբեջանի մասերը հանգիստ է, բայց չի դե զորավար պահենք, ավելով այստեղ պահեն ինֆլիկտի, դա այս էլ այսի թող լինի, ահա։ Այս զորավարին կարելի է տանել այս կողմ, տանենք Անտիոք, հետո որ Անտիոքից զոր կվեկալենք, տանենք, ոչ բռնենք, Տարսուսը գրավենք, բրցնենք։ Նրանք այս ռեգիոնի մեջ ինչ նամատնում, Տարսուս, Պալմիրա, Դուրա, Տիրուս, չէ, Տարսուսը չէ, դի, գրավում ենք այս Տարսուսը։ Սաղ ձի են արա հիմնականում, մի ոպե ինչ կարելա վերցնել, որ մեր պետք գա, վարձ ու զինվորներից, նետաձիկ, նետաձիկ երկը կերկոտ վերցնենք, ձի պետք չի գատենց, գնաց, կռիվը գնաց։ Երեկո է, ավելի ճիշտ գիշեր է, եկեք սպասենք, թող լուսը լինի, չի լինում, wait, rain, այ, այսի ուրիշ բան, այսի լավ ավելի, քանի որ մենք շատ ունենք պարսատիկավորներ ու նետաձիկներ, մեզ գիշերն ու անձրևը ձերկ չէր տալիս, հիմա եկեք այստեղ ընտրենք, որտեղ քիչ են աշտարակները, այստեղ համեմատաբար քիչ մի աշտարակ է, ընդամենը, այո, այստեղից կարելի է փորձել բարձրանալ պատի վրա, այո, եկեք ձիերին միավորենք, կատաֆրակներին միասին, այսրանց միասին, հետով ձիերը վերջում, այս բարձրատիկավորները միասին, նետաձիկները միասին, այստեղ, հիմա, հելևոր աստիճաններով, մենք աստիճաններից չենք օգտվի, աստիճանները կթողենք, հելևոր նետաձիկներով ու պարսատիկավորներով կգրագենք, մրակենք, ուրա թշնամին, մոտ ենք գնում, բացահայտելու թշնամուն, արջում կցենք մեր նետաձիկներին, քանի որ նետաձիկները ապսոս չեն, քանի որ իրանք վարձույ են ու իրենց բաց ենք թողնելու շում, ամեն դեպքում, ահը, փոխհրաձգությունը սկսվեց, ա, իրանց պարսատիկավորներն է լավ մաղում են մեր նետաձիկներին, իհարկե սենց դժվար է, ինչ ունեն չունեն պատին են դրել, այք ես պարսատիկավորներ ես ինչ են անում, իրանց դիրքը լավն է, այս ես կողքից եկեք մաղենք ես լեռնացիներին, մի քիչ էլ այս կողմ գանք, կողքից կփորձենք մաղել այս պարսատիկավորներին, լեռնացիները ոնց են, լավ մեռնում են, հաուրիննը, տենց եսի միշտ չէ, ահը, լեռնացիներ, 99 է լեռնացիները, մեջքով էլ կանգնել են, պարսատիկավորներից են համբալները մաղում, ինչ անեմ, ես են ես պարսատիկավորները ներդրից վրա ազեցին արդեն, գնեց, մա հուսով եմ կկարողան ենք անել մեր անելիքը, ուծոն վեց, ուծոն հինգ, չէ, կանակը ջոգը, զգում եք, որ առավելություն չի տալիս մեզ տենց, ահավոր ձևի առավելություն չի տալիս, այդ ինչ հանեք բրնենք բոլորով այս պարսատիկավորներին սպանենք, ահավոր ձևի իրենք խանգարում են մեզ, 68,
64 հայկը գիտե ինչ անենք, փորձենք դրանց վերացնել, հետո արդեն հետևակներին, այկո։ Ասա, ստես է կարա։ 54։ Հա լավ, ես մի պարասատիկավորնա, հեն ինչքը վնաստվեց համբալը։ Նետածիքներին ճիշտ արեց էլի, որ վերսրեց եպ աստրեն։ Լիքը կարենք ծախսում, սրանց վրա։ Ահա, վերջապես, վերջապես, ես այլի պարսատիկավորներ։ Սրանց երևի ավելի հեշտ կսպանենք, հա, կողքից ենք գրակում, տենց ավելի հեշտ են մահանում։ Ահա, ձեր հետ է պիկերին ենք մահողում լավ։ Արա հետ գնացեք։ Չմաղվեցին արա դրանք, սենց բան կլնի։ Ահա, վերջ, լավ, հիմա, նա հետ ենք գնում, դիրքավորվենք, արա հետ վազեք, դիրքավորվենք, տենանք հիմա ում ենք սպանում, այս բաճտեների ծերո էլ է, այս նաց ես կոմ, ես երկուսին, ես երկուսին է ես կոմ, պիկիրին հա սպանենք երևի, սրանցել ես կոմից են գրակոմ գնաց։ Պիկերին հեշտ ա սպանել ընդհանուր առմամբ, շատ վաղ զտված զրահ ունեն իրանք, լեռնացիներին սպանեցինք։ Այսանց կաշում ենք հետ քիչ ա զինամիավորման մեջ մարդ, պիկերին ենք փորձում լավ մաղել, ու մեր պարսատիկավորները իրանց պարտականությունը լավ անում են։ Այս մեկին էլ երևի ստեղ դնենք։ 93, բայց հետո ոնց ենք պատ, բայլ երևի սպարսատիկավորները փորձենք որոնի սպանել, հետո աստիճաններով կբարձրանանք վերև, բայց դժվար այդքան քար ունենանք, եկեք մի հատ աստիճան բերենք արդեն, ուր աստիճանը, ուր ենք դրել, հեսա։ Երևի կատաֆրակներին հանենք, որպես հետևակը օգտագործենք պատի վրա, հա։ Հա, դե չէ պատի վրա շանս չունենք, ես ստորերով։ Կատաֆրակներիներ մի խոսքով սրանցել։ Այս բոլորին որպես հետևակ ենք օգտագործում։ Հիմա գիտեք ինչ ենք փորձում անել, նահանջում ենք, աստիճաններն ենք բերում, դնում ենք ստեղ, մեկ, երկու։ Հիմա ես երկուսով հելնում ենք, փորձում ենք ես սպանը աշտարակը գրավել, հետո բերում ենք մեր ձիավորներին, ովքեր արդեն ձիավոր չեն, արդեն հետևակ են իրանք։ Զորավարին եկի քլևոր չհանենք, այսքանին հանենք։ Ահա, եսեք այս աշտարակի կրակոցը պետք է անջատենք։ Այդ է մեր նպատակը հիմա։ Հենց հելնենք, գրավենք աշտարակը, հետո հետ կանանգանք, որ ձի դարնենք նորից։ Այս սրանք էլ թող գնան ենմիս աշտարակը գրավեն, եթե կարան։ Չէ, այս սրանք խանգարան իրանց։ Ահը, գրավում ենք իմա աշտարակը, մեր նպատակին հասնում ենք։ Պիկերը մի ասրել են պատի վրա ստորերը։ Իհարկե լավ կորուսների գնով կհաղթենք, բայց դե կհաղթենք, տարսուսան ես կաղաքա, որ արժեր կորուսներ տա։ Հիմա ստեղ սպամ ենք անում կլիկը, որ փախի այս պարսատիկավորների զինամիավորումը գնա այս աշտարակի մոտ։ Ահա, այստեղ գրավեցինք արդեն, այս բաշնյան էլ չի գրակում մեր վրա, հեսա շուտով կարող է սկսի իրանց վրա գրակել։ Այստեղ մերոնք պետք է որ հաղթեն, հա։
Oh, tschüss, ist Gorusner nicht alles. Lauf, Gorusner nicht alles. Bei der Ausstellung gehabt, dann jetzt einmal Arschkarton. Oh, es sind ja mehr, warum hätte ich denn schon. Gott, auf Wagner ist Gorus und am Amstag. Ich hab so eine Gatafrakte in Bede, wo es in Schenkok da geht. So, da war ich nicht. Sie haben wohl Sarking. Aber es sind ja mehr, warum es in Schenkok so ist. Es kommt bei den Gunnen Kent an ihm nach. Sollen Sie hier gehen? Aha. Mehr, warum es in Schenkok? Es ist grave Zink, Prinzipi. Immer Sranzing Jartum, Harna, was wie Jacob Motner. Aha, Sranzing Jartum Zink. Immer Harz hat Zakum. Ich kann auch nicht Arziok Meng. Batzel Darpasse und Motner Ners. Tschüss, Sranzing Jartum, ich kann auch nicht. Ez lriv zinamia vorum bereng. Ամողջական մի հատ զինամիա vorum bereng. Թող գնա դարպասը բացի. Այսի. Մեկ է զորավարին, մեկ է դի սարքենք, թե արդեն դի է, հայսա դի է. Այս սրանց էլ կարելի է բերել դի սարքել արդեն. Ես ինչ արագ հետ եկան դի դարան, ըհը. Սրանց էլ. Բայց սրանց եկեք չկրվսնենք ընդհանրապես. Այսինց. Գնենց, այս 4-5-ը կրվսնենք. Գնում ենք դարպասը բացելու. Դարպասը բացում ենք, մտնենք ներս տենակով կա չկա ներսը. Դժվար ստացվեց իրականում. Առաջին, առա, ես ում են բերել սրանք. Լավելի նորից բերում ենք մեր այս բաներին հարամարին համբալները այս ձիերին ենք բերում, ովքեր արդեն հետևակ են դարձել տեսեք աշտարակը գրակում է իրենց վրա, որա այս սրանք եք են ստեղից աշտարակը գրավելու նորից դարձնում ենք հետևակ մեր ձիերին. Շատ վատ բան եղավ, ինչքան բոմժունեին բերեցին ստեղ, գնում ենք աշտարակը գրավելու, արագի մեջ. Ոնց որ հետ գրավեցինք, այո, սրանց էլ լխկեցինք պատի վրա, դե բամժարան նոց էր. Նորմալ էր, որ սենց ստացվեց, հիմա եկեք սրանց ենք ուղարկում դարպասները գրավելու, դարպասը. Ավ կրճատը միջև դարպասը գրավենք. Եվ այստեղ էլի պատի վրա հարցակվան ես համբալները, մաս-մաս գալիս են արը, ես անդա թողում եմ, գնում եմ, թողում եմ, գնում եմ ու վատ բոն աստացվում ես, աշտարակներ գրավել են իրենցը պաշպանում աշտարակը հիմա, փորձում ենք հետ գրա� Այս ես կամաց-կամաց վերաստում ենք իհարկ է։ Բայց է լիկը կորուսներ տվեցինք, շատ ստից տեղը։ Այկու ես միս ձիեր ես կորան։ Շատ ահավոր ձևի անիմաստ կորուսներով։ Դեր ամեզ կատավրակտից կձգի զրահը լավնը։ Կձգի դարպասը բացի։
34, 33, 32. Ոյքո. Բացեց ես մեկը, լավ, սրանց ենք առաջ տանում, դեղ, թո դեղնի եսի, գնացինք այստեղ, իհարկե տեսեք շանսերը արդեն բաց այդ օրեն մեր կողմն են, բայց անենց լավ զինամիավորումներ ենք կորցրել, գնաց. Տղեք, հավատում ենք մենք ձեզ. Դուք կարող եք 11, 9, վերջ, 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 9. Այո, մտանք ներս. Մենակ զորավարիս եկեք մծնեմ ու այս նետաձիքներին, նետով ձիավորներին. Հիմա փորձում ենք նետով ձիավորներով ժրել. Գնացինք առաջ, անջատում ենք, ես ենք միասնում. Ուր են իրանք, ես են իրանք, այկ կողլը եկկա էլ զորկ ունենեմ դե։ Որձում ենք այստեղ կանգնած նետը հարել իրանց, չէ չի ձգում, լավ, մի կիշ մոտ ենանք, այս ենց կանգնենք, կաղ այդվաղ ձգենք, ահը, հիմա ձգում ենք ոնց որ։ Այսինց էիշ էչ, որ կանգնեն ստեղ մեղիք է, իրանց սպանենք շատ լավ կրինի, այկ ու էկան, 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 նահանջում ենք, առագ, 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 նահանջում ենք, 60-ից 60, լավ զրահ ունեն ես, Citizen Cavalry-ները, ես է լավ զորավարից բերեմ, թո սպանից իրանց, հելը, 58 դարան արդեն, որում են գնենք իրենց վրա։ Ես այլի Հայաստանով կաղաք գրավելը դժվարա, լավ հետևակ ու անավանդ որելը չենք բացել, հետ ենք գնում ու կատնֆրակներով խպում ենք, գնեց, գնեց, դավայ, խպեց, խպեց, այո, խպեցինք կատնֆրակներով, ես ձիերը շատ շուտով կպրթով են ուղակի, ես մեզ կոմից ենք գնում, զորավարին պահում ենք ստեղ քաղաքի կենտրոնում ու նետով ձիերը փորձում ենք սպանել իրանց զորավարին, պիկիներա զորավարը իրանց, որը հեշտ կմահանա բավականին մեր նետով ձիավորներից, որտեղ լավ զրահ չունեն պիկիներները, ես ով ամեզ կրակում, տեսնենք, հելը ոս չեն մահանում, բայց եսակը մաշեն կմահանան, HP ու AP damage կպաճարանք իրանդ, ու ձև չկա, շուտով, շատ շուտով չսկսեն ահավոր կորուցներ տալ, իմա իրակ տեսեք պիկերը չեն միացրել, որը օգնում են իրանց վահաններով ավելի լավ պաշպանվել, որ պիկերը միացնում են, վահանները էլ չեն օգնում իրանց, նենց որ եթե ռոմերկուս եք խաղում ու պիկիներներ ունեք ու ձեզ նետը հարում են, կարակ պիկերը անջատեք, վալանկը անջատեք ու իրանք այսենց վահանը վերև կպահեն ու եկած նետերի իրանց վնաս մեծ վնաս պատճառելու հավանականությունը կփոքրանա, ինչ եկեք մոտիկից գրակենք, որտեղ ինչքան մոտիկից այդքան վնասը շատ ենք պատճառում, ահա, արա, արա, նահանջում ենք, արագ նահանջում ենք ու զորավարով պատասխան հարված ենք հասցնում այս ցիերին, ահա, գնաց զորավարը աստիճան նիվայի վեր հարված անում ու ծխումա Citizen Cavalry-ին, քաղաքացի ձիերին, այրու ձիին, քաղաքացիների, այո, ձիերին էլ ջարդեցինք, մնաց զորավարը ու վերջ, վայել ենք զորավարի տանջանքները, ասեսիք ինչ հավեսով են մերնում, կայֆոտ գրավիկը ունի ռոմերկուսը և գրավեցինք տարսուսը, մեծ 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 կորուսը, այո,
Առանց ապսոս, բայց այն երկու հատցին մի ձիուն կորցրեցինք ու լիքը պարսատիկավորներ։ Շատ շատ ապսոս, բայց եսա կվերականգնենք, ոչինչ։ Ստեղ ինչ կարելի է կարել, օհ, լավ հետևակ կարելի է ստեղ վերցնել։ Այն ինչի կարիքը ունեինք մենք, եկեք սրանց վերացնենք։ Ու մեզ այս զորավարին պետք է ուղարկենք անտիոք, արագ։ Ոչինչ, այս տարսոց այնքան լավ քաղաքա, որ արժեր երկու ձինամիավորում կորցնել։ Իսկ ստեղ ինչա կատարվում, ուրա։ Ահա։ Նավերով իրանք զորք են պատրաստել։ Լավ, պատրաստ է մեր զորքը, լրիվ պատրաստ է իրանց հետ կռվելու։ Ահա, գնացինք ջարդելու։ Ջարդելու ես բաներին, կիմերիացիներին, արդեն վերջնականապես որոշված է, որ գնում ենք ու ջարդենք իրանց։ Նավեր որ բերեն, ես պրոֆեսիոնալ նավերով ես ուղղակի հերները կանից եմ։ Ահա, ոնց նայում եմ, բանը էլի, ինչ անունը, քաղաքի ես մեջից պետք է վրա տանք երևի։ Լավ, հեսա կտենանք, ավարտենք շրջանը, պետք է պանտիկապեում նգրավենք ես երիայում ու փորձենք ամեն սերիայում գոնե մի հատ ես մեծ քաղաք գրավել։ Հելո, որտե՞ղ է, իհարկե Սելևկյանին կաղանք մինչև վերջ, հետո արդեն կանցնենք ուրիշ պետություններին։ Եվ նավերը եկան, ինչ լավ է, ինչ լավ է, ինչ լավ է, այո, շատ լավ է, այս առաջին զորքով կփորձենք վերացնել այս բոլորին, որտեղ իրանց այս բոլորը պրոֆեսիոնալ զինվորներ չեն ու քիչ են նետերով, ջան։ Գնաց։ Ահա, մեր նպատակն է այսքանով, հենց զորավարին փորձենք չօգտագործել, այ այսքանով վերացնել ամբողջ զորքը թշնամու ու ինչպես հասկացանք շատ չեն իրենց նետաձիգները, այնպես որ պետք է որ լավ ստացվի։ Գնաց։ Մենք էլ կողքից միացող զորք ունենք նենցավոր։ Ահա, մեր կողքից միացող զորքին չենք օգտագործիք, փորձենք չօգտագործել, մաքսիմում բարձատիկավորներին օգտագործենք, այնը փախչելով անդադ, ահա։ Գնաց, այս սրանք պրոֆեսիոնալ նավերն են, սրանք ուղղակի տրանսպորտ նավերն են, այսինքն զոր ցամաքային զորք տեղափոխելու նավերն են, իրենք լավ չեն կռվում, իսկ իրանց մոտ բոլորը այդպես ցամաքային զորք տեղափոխող նավեր են, պրոֆեսիոնալ նավեր չեն։ Եկեք այսպես թեքենք այս բոլորին եւ ուսենք եզրերով մտնել, մի երկու հատով էլ, այս դեմինն իրեն զորավարն է, զորավարին եկեք ջարդենք։ Այսօր մենք արտիլերիան ենք գրակում հերվից, արտիլերիան ավել, զորավարին պահում ենք ձեզ ու հերվից հեռու փորձում ենք նավեր խորտակել։ Այսքանին այստեղ ենք դնում, մեզ պետք չի որ իրենք առնեն, շատ այսրանց դնենք ստեղ, մեկ էլ այսրանց իրար հետ միավորենք, ահա, այսրանց եկեք այսքանը պահենք, իսկ այսքանին փորձում ենք ընդհանրապես ոչ մի ձեղ չկռվեցնել, ջարդեցինք սրանց, ահա։ Ջարդում ենք բոլորին, շուռ ենք տալիս բոլորին։ Այսպես լղկելով կշարունակենք մեր ճանապարհորդությունը։ Վայքո, այստեղ ինչ-որ սխալ բան եղավ, բայց դե ինչ-որ օրը այստեղ մտան մեր նավի մեջ, թռանք ստեղից, ահա։ Այստեղ խորտակեցինք, ինչքան հնարավոր է խորտակում ենք, ցավոք սրտի արդեն մի նավ
Երկու նավ կորցրեցին, կարա լավ է։ Լավ չի։ Այս էլ լավ չեր, իհարկե, բայց դեն ենցա, որ են նավերիս, որ օգտագործեմ, կհաղթեմ իրականում, բայց չեմ ուզում էդ նավերին օգտագործել, այհեն, այս սրանց էլ վերացրեցինք, հիմա սրանց ենք պորձում վերացնել, զորավարիս բերեմ, հաղթեմ, ինձ ստիպեցին զորավարիս օգտագործել, կատաղի զորավարիս, գնում ենք սրանց վրա հիմա, ստեղ պարտվում ենք, ես նավերիցս մնացին երկու հատ, բայց տեսեք իշ քանակի դեմ ենք կրվում ու ինչ ենք անում, ես էլ ջարդեցինք, ստեղ վերջը պարտվեցինք, լավ զորավարիս եմ բերում արդեն, գժվավ զորավարս, հետո պարսատիկավորներով գժրենք մի քիչ, հիմա մենք ես իմ քանյատ նավ ենք կործանել, ես ովքեր են, նետով ձիավորների զինամիավորումա, չէ, նետավորների հենց, գնաց, զորավորին իտեպ զորավորի նավը լավ պաշպանված ձտեցեք վահաններով կողքից, վրում ենք սնաց վրա առակ, առակ վրում ենք, պտի գիտեք ինչ անենք, չթողենք, որ իրանք աբորտաժան են, այսինքն որ մտնում են մինավից մինավ են մտնում զինվորները, այդ դրանից պիտի չթողենք անեն, շուրջ է կա որ այսի, ոնց, ոնց էր հնարավոր էդի, հնա արդել իրայով էի ձեր հետել կրակում ենք, խպի դրան, այս կոմ են գալիս, ասրանք արդեն դիանդատ նահանջ ենք, Ահա չէ, ոյ, վերջին պահին արդել երևև կրակեցինք ու խորտակեցինք, կորձանեցինք ես նավ ու թրանք ստեղից, հիմա, ես պորձում եմ զորավարով խպել թրնել անդհատ, մա դիրկավորվեմ, եկեք զորավարով խապենք սրանց բերենք ստեղ ու պարսատիկավորներով կողքից մաղենք լավ, Եկեք նույն իմ սիրած տակտիկայից նավերով անենք, են որ պարսատիկավորներով ենքան եմ նահանջում, ես ով են է, ենքան որ լիկը նահանջում եմ ու ենց կրակելով սպանում եմ, սքիրմիչ այդի կոչվում, վրա խպի, կործանեցինք, չէ չենք կործանել, լավ բան չեղավ, լավ բան չեղավ, զորավարասը պուրը գնաց տեղ, հիմա մնաց պարսատիկավորներով ժրենք, լավ դեկիք պարսատիկավորներով անենք մեր անելիքը անդհատ նահանջենք, անդհատ նահանջում ենք, ուսս նահանջելով սպանում ենք կրակելով, Արսենք բան են է, հոպլիտներ են, խպրեց կանդեց նավաց համբալը, ստեղ հաղթեցինք կանակի հաշվին, այկու, այսինց մեկ-մեկ որ գան բրնենք սպանենք շատ լավ կլինի, հելի մի ռոպե էլի, այս բոլորը տրանսպորտ չիպեր են մեկա, եկեք քանակի հաշվին խպելով ջարդենք, հավասար նավեր են իրար, նենցավ որ իրանց նավերը ես իմ ինչ լավը չեն, նույն նավերից են, տրանսպորտ չիպեն երկուսն էլ,
Oder, oder, Trank, Trank, Trank. Köpfe mich, sag, komm, wir jetzt köpfe mich. Na, aber ihn. Alle mit normalen Nawelner. Ich kann nichts ran. Oder sag, komm, wir jetzt ist Karko zu lenken, Karko zu messen ran. Na, aber wo wir mit dem Schurga an dir gelinnen. Ich habe es doch gehört, denke ich. Ich habe es nicht mehr genommen, genau. Manritz. Karason hing. Aha, la. Wer da noch mehr? Mehr eine andere Baller, so hätte ich genommen. Los, Griva genommen. Aha, wo sie wie? Doch, Golos, eine Schatte hin. Jetzt müssen wir aber noch ein Pach auf. Oh, und ein King, ein paar Satika, wo ich noch. Der Wetz. Hing. Sondern gemotet nur meine die Laufschi. Ah, Young Exis, Jahel Katziner. Boah, gewöhnt, ne? Jahel Katziner in der Spannung. Na, Jumeng. Ah, ich denke, das ist nicht, dass ich nicht in Berlin bin, die Laufschi. Laufband ist das jetzt, und dann nur Armam. Schattier ist Stapezink. Na, Hanjumenk, Michoskov, Bolorov, na, Hanjumenk. Garwitz. Trank, Garwitz. Na, Banchek, aber es gerade wurde. Tangan und Zinami, Aurum, ne, Nazin. Ich denke, Tangan und Zinami, Zora war nicht mehr. Warte, wer Zink, Eli? Kanaka, Iran, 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 Assets. Oh, Chinchelle, Head gegangen, Meng. Sehr, Head, Witz. Schaut ab, so ist es. Na, was ist das? Kurz am Wetz, wenn es so war, war es nicht mehr so. Aber es ist noch ein bisschen so. Es ist noch ein bisschen so. Es ist noch ein bisschen so. Es ist noch ein Honorable Death. Hätte ein guter Kummer, es ist so, Not, mir hat der Nava Torming, Patrastum. Mit Zora war ein Gewerzenum, Raise a Fleet, Raise Legacy, Pride of Darius. Techi Darius, Seljara. Darius, so. Heire Uhr. Kana Technology. Es sind schon Talismas. Animal, Ammunition for all Missile Units. Animal, Men Carnivore Chunek, Pier. Es sind schon Tali. Es ist ein Kuss um das Sirenk. Schnellschat und deshalb kann ich vor mir Banus um das Sirenk. Ist Gess. Es ist eine Kultur, die hat Gabma Shakuiti. Ist Gess in Chatali. Well, Culture. Conversation, ich sehe schon gerade, wo wir es haben. Ich habe gut hin, wer Pochum, da wollte noch gerade was da nehmen. Und Lieke, Lieke, Banner, ein Bett gemessen. Alles dran sitzt. Aha. Ja, es kann aber auch was denken. Serien, Schnorrer, Karuch und Dietmann haben mal Like direkt, Bajan, Ortager weg, Gift, Alatzek im Video, Nere, Arrangement.